Հստակ պահանջը ազատ արձակել 17 քաղաք բանտարկյալ։ Եվ ինչպես է հասնելու այդ պահանջի իրականացմանը վերջում։ Ինչ քայլեր է կան։ Իմ պայքարով հացադուլում։ Հացադուլում։ Գնալու եք մարդ իրավունքների պաշտպանի գրասենյակի դիմաց հացադուլ ունենք։ Հացադուլանում ինչի՞ ազատ արձակեն։ Այո։ Պան Ավետիսյան, հույս ունեմ, որ գոնե մինչև մայիսի 9-ը պետք է որ տղաներին ազատեն։ Այդ հաշվարկով եք հացադուլում։ Այո։ Մոտավորապես ես պատկերացնում 24-ը կանցնի, դրանից հետո կսկսեն, չգիտեմ։ Մեր նպատակը համախմբումն է, նորից եմ ասում։ Մենք չունենք խնդիր տարանջատելու։ Այդ թվում համախմբենք նաև այդ իշխանություններին, որոնց հետ մենք համաձայն չենք, որոնց ասում ենք հանցագործեք։ Ձերբակալողների հետ ինչպես եք համախմբում։ Ես իրենց հետ չեմ համախմբում, նրանց կոչ եմ անում, գան ամբողջ հայությունով ամբողջականանք։ Ինչ անենք։ Հայաստան կառուցել։ Ձեր պահանջի իշխանություն։ Լսեք, գիտեք ինչ, դուք ինչ եք ավարտել։ Ես բանասիրական ֆակուլտետ։ Բանասիրական ֆակուլտետը չի երևում։ Ցանկանայի ձեզանից իմանալ, ինչ է արվել մինչև այսօր այդ տղաների համար, կամ դուք համարում եք նրանց քաղաք բանտարկյալ, կոնկրետ դուք չէ, այլ մեր Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Պարոն Ավետիսյան, ուրեմն ես ձեզ ասեմ, ես կարծում եմ տեղեկացված կլինեք դուք նաև մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների մասին։ Մարդու իրավունքների պաշտպանը իրավունք չունի ստորնքի միջամտելու դատական վարույթներին, որոնք հիմա գտնվում են, ու նաև քննությանը, գործերի քննությանը միջամտելու իրավասություն չունի։ Այդ դեպքերի հետ կապված թե Շանթ Հարությունյանի եւ Մյուս Մեղադրյալի վերաբերյալ քրեական գործերով, թե նաև այս դեպքով վերջերս ձերբակալությունների հետ կապված մարդու իրավունքների պաշտպանի իրավասությունների շրջանակներում հնարավորինս աջակցել է նրանց, ինչպես, ասեմ ինչպես է դա եղել, թե Շանթ Հարությունյանի ժամանակ, թե հիմա մենք բազմիցս այցելություններ ենք կատարել նրանց մոտ, ձերբակալվածների կառավարության ու նրանց մեղադրյալների մոտ, ովքեր ուն վերաբերյալ գործերը գտնվում են քննության ընթացքում։ Ըստ հնարավորինս նրանց աջակցություն ենք առաջարկել, այնքանով որքանով դա թույլ է տալիս մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը։ Եղել են առանձին դեպքեր, որոնցով մենք ըստ օրենքի, ըստ մեր իրավասությունների, ըստ օմբուդսմենի իրավասությունների նրանց աջակցել ենք, օրինակ դեպք է եղել, որ վերջերս, որ կալանավորումը փոխարինվել էր գրավով, ինչ որ խնդիր կար ազատ արձակելու հետ կապված կալանավայրից, մենք միջամտել ենք հենց այդ գիշեր ժամանակ էր, գիշերային ժամեր, դրա համար ինչ որ խնդիր էր առաջացել, բաց են թողել Գյումրու գրասենյակի համակարգողին։ Հետո եղել է նաև դեպք, որ այլ անձից անձնագիրն են վերցրած եղել, դա վերադարձվել է կոնկրետ դատական քննությանը ու նախնական քննությանը մարդու իրավունքների պաշտպանը միջամտելու, ինչ որ ուղղորդելու կամ խորհուրդներ տալու իրավասություն չունի, դա կդիտվի որպես օրենքի խախտում ու միջամտություն դատական քննության ու նախնական քննության։ Ես հացադուլի մեջ չեմ գտնվելու մինչև այն պահը, երբ տղաներին ազատ արձակվում։ Ես ասած եմ պահում ըստ կարգի գրանցեք ձեզ մոտ, վայրը լինելու է ձեր գրասենյակի մոտ, որպեսզի իմ ներկայությամբ անընդհատ հիշեցնեմ ձեզ, որ Հայաստանում կան քաղաք բանտարկյալները։ Ձեզանից որևէ այլ պահանջ ես չունեմ, իմ պահանջը իշխանությունն է։ Պարոն Ավետիսյան, իհարկե ձեր իրավունքն է հացադուլ հայտարել որպես բողոքի նշան, որպես դժգոհություն, դրան որևէ կերպ մենք առարկել չենք կարող։ Զուտ կարող ենք մտահոգվել ձեր առողջությամբ, ձեր վարակեցությամբ ու չգիտեմ, առաջարկել ձեզ հնարավորինս ինքներդ ձեր նկատմամբ հոգատար լինեք, մենք էլ եթե կունենաք մեր աջակցության կարիքը, խնդիր չկա որը։